Անթափոն ու եկամտաբեր։ Ջայլամաբուծությունը Հայաստանում կարող է դառնալ զարգացող բիզնես։ Հակոբյանների ընտանիքը 2017-ին մայրաքաղաքից տեղափոխվեց Եղվարդ, սիրելի զբաղմունքը ընտանեկան բիզնեսի վերածելու համար։ Սկզբնական փուլում ընդամենը 12 ջայլամ էր, սակայն կարճ ժամանակ անց շուկայի թելադրանքով հարյուրապատկվեց։ Առաջին ճյուղը դա ջայլամի մսի արտադրությունն է, երկրորդ ճյուղը ջայլամի յուղի հիմքով խնամքի միջոցների արտադրությունն է, և երրորդ նոր զարգացող ճյուղը դա էկոտուրիզմն է։ Հաճելին օգտակարի հետ։ Էկոֆերման հյուրերի պակաս չունի։ Հատկապես փոքրիկների համար այն դարձել է սիրելի վայր։ Սիրելի հեռախոսի փոխարեն երեխաների ձեռքում կարող են հայտնվել տարբեր նյութեր ու ջայլամի յուղ, որոնց համադրությամբ էլ ստացվում է գույնզգույն օճառ։ Այն ամենը, ինչ մենք տեսնում ենք շրջապատում, կարող ենք վերածել օճառների։ Օրինակ, տեսնում են ծառի վրա թռչուն, որը ես հիմա կվերածեմ օճառի։ Նվեր Հակոբյանը սա եկամտաբեր բիզնես է համարում։ Ջայլամի միսը, ձուն, յուղից պատրաստված տարատեսակ խնամքի ու կոսմետիկ միջոցներ մեծ պահանջարկ ունեն հայկական շուկայում, իսկ գոմաղթն օգտագործում է որպես կենսաբանական պարարտանյութ։ Բիզնեսին աջակցել է նաև պետությունը։ Ստացել ենք պետական ֆինանսավորման բարգեր, ցանկանայի, որ կոնկրետ մեր գործունեության տեսակով զբաղվող մարդկանց ավելի շատ ֆինանսավորեին, ավելի շատ խթանային, որպեսզի զարգանար այս ճյուղը գյուղատնտեսության, ինքը բավական հետաքրքիր ճյուղ հանդիսան։ Մինչև հոկտեմբեր դեռ կշարունակվի 0% ադրույքով մինչև 1 միլիոն դրամ միկրովարկավորումը։ Ի դեպ, 2 տարով տրվող վարկերի արտոնյալ ժամկետը 9 ամիս է։ Ծաղկանուշ Միրզոյան, Հովանես Քյուրքչյան, Լուրերի համար։